Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Հմայա Քովանիսյանի հետ Արարատ News.am-ը զրուցել է Հայաստանի ներքաղաքական իրավիճակի և հավանական քաղաքական զարգացումների մասին։ Պարոն Հովանիսյան, ներքաղաքական իրավիճակն ինչպես է գնահատում։ Համաձայն եք, որ նախկին իշխանությունը ցանկանում է կորոնավիրուսի համաճարակն օգտագործել, բողոքի ալիք ստեղծել իշխանության դեմ և նորից իշխանության գալ։ Սա միանգամայն կանխատեսելի է, եթե կան ուժեր, որոնք ցանկանում են ամեն գնով հարվածել այս վարչախմբին, ապա կարելի էր ենթադրել, կփորձեն օգտվել այս մարտահրավերից։ Իսկ կորոնավիրուսը փորձություն է բոլոր երկրների համար։ Կորոնավիրուսի վարակի պատճառով հետաձգվեց սահմանադրական հանրաքվեն։ Հնարավոր է այս երկարաձգումն առաջացնի սահմանադրական ճգնաժամ։ Չեմ կարծում, թե սահմանադրական ճգնաժամի վտանգ կա։ Խոսքն այն մասին է, որ սահմանադրական դատարանի շուրջ առաջացել էր ճգնաժամային իրավիճակ, որը փորձարվեց հանգուցալուծել սահմանադրական հանրաքվեով, բայց եղավ ֆորս մաժորային իրավիճակ կորոնավիրուսի պատճառով։ Թե երբ կհաղթահարենք այս իրավիճակը, ոչ ոք չգիտի, անգամ համաճարակաբանները, քանի որ սա նոր մարտահրավեր է։ Անգամ տեղեկություն եղավ, ԱՄՆ նախագահը հայտարարել է, չի ֆինանսավորի ԱՀԿ-ին, քանի որ դժգոհ է այդ կառույցի կորոնավիրուսի դեմ պայքարից։ Թեև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը լավատեսական կանխատեսում է անում, որ համաճարակը կարծես նահանջում է, բայց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն ասում է, դեռ վտանգ կա։ Փաստորեն սահմանադրական դատարանի այս կազմի պահպանումը երկարաձգում է նախկին իշխանության հույսը, որպես նրա հենարան։ Չափազանց կարևոր մի խնդիր կա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոստումներից մեկն այն է, որ ինքը կկարողանա վերադարձնել պետությունից թալանված փողերը պետական գանձարան, որն այս իրավիճակում շատ կարևոր է, քանի որ պետությունը մեծ ծախսերի առաջ է կանգնած։ Բացի այդ, համաճարակից հետո տնտեսության վերականգնման համար լուրջ ծախսերի անհրաժեշտություն կլինի։ Հայաստանից տարեկան թալանվել է $1.5 միլիարդ, որոշակի գումարներ հետ են բերվել նոր իշխանության օրոք, բայց դա թալանվածի 1%-ն է։ Այդ նպատակով ազգային ժողով է բերվել մի նախագիծ, որով պետք է հետ բերվի պետությունից թալանվածը, բայց այդ օրինագիծը պետք է արժանանա սահմանադրական դատարանի հավանությանը, որից հետո այն կարող է կյանքի կոչվել։ Սակայն սահմանադրական դատարանի այս կազմն այս քայլին չի գնա, քանի որ հին թալանչիական Սերժ Սարգսյանական համակարգի հլու հնազանդ կամակատարն է եղել։ Հրայր Թովմասյանն էլ դարձել է սահմանադրական դատարանի նախագահ, լինելով Հայաստանի Հանրապետական կուսակցության ղեկավար մարմնի անդամ։ Ընդդիմադիրները հայտարարում են, թե ժաշուն է լինելու, քաղաքական թեժ պրոցեսներ են լինելու, սա քաղաքականապես հասուն կանխատեսում է։ Բարդ հարց եք տալիս։ Ռևանշիստներին ոգեշնչում է արաբական գարնան օրինակը։ Ժողովրդի կամքով իշխանության եկած վարչախմբերը երկար չեն դիմանում։ Օրինակ Մուհամեդ Մուրսին։ Մեր ռևանշիստներն այս օրինակն աչքի առաջ ունենալով, սերտ կապված լինելով մեր զինվորականության հետ, հույսեր են փայփայում, չեն էլ թաքցնում, ժամանակն է հեռացնել երիտասարդ այս վարիչներին։ Հույսեր են կապում Արթուր Վանեցյանի հետ, որը խորհրդավոր լռում է, չի հերքում, չի էլ հաստատում այդ լուրերը։ Հեղափոխական իշխանությունը պետք է պատրաստ լինի այդպիսի զարգացումների, զգոն պետք է լինի։ Մենք տեսնում ենք, սողացող հակահեղափոխությունը թափ է հավաքում։ Մի գեղեցիկ օր սա կարող է վերածվել լայնածավալ քայլերի, որոնք կարող են բերել այդ ուժերի ցանկալի արդյունքին։ Չնայած Արցախում հաջողվեց ինչ-որ առումով սահմանափակել զինվորականների ազդեցությունը, նույնը նաև այստեղ եղավ, բայց եթե քարոշչական դաշտում սողացող հակահեղափոխություն խորանա, ապա չի կարելի բացառել, սողացող գործընթացի հիման վրա կտրուկ քայլեր կլինեն։ Ռևանշիստական ուժերն իրենց հույսը կապում են նաև եվրոպական կառույցներում իրենց բողոքների քննության հետ։ Չմոռանանք, որ Ռոբերտ Քոչարյանն այս առումով կարող է շատ պահանջված լինել Արևմուտքի համար, քանի որ նա Արցախի լուծման բանալին Արևմուտքում է փնտրել։ Խոսքը QST տարբերակի մասին է, հետևաբար չի կարելի բացառել, որ Արևմուտքից կլինի ճնշում մեր իշխանության վրա։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանին հիշեցիք,
Կարող եք պնդել, որ նա եւս սողացող հակահեղափոխական գործընթացի մի մասն է։ Այո, նրա խորհրդավոր լրրությունը հաշվարկված է եւ շատ խոսուն, բայց այդ լրրությունը վտանգավոր է։ Նրա գործոնը որպես ապագայում ակտիվացող հրաբուխի պետք չի թերագնահատել։ Ես խոսողներից այդքան վտանգ չեմ տեսնում, որքան չխոսողներից, քանի որ խոսողները մոծակներ են, որոնք խայթում են, իսկ նա, ով լռում է, ունի լուրջ մտադրություն։ Իշխանության քայլերը կորոնավիրուսի պայքարի դեմ հաջողված եք համարում։ Իշխանության համար հիմա շատ դժվար է, քանի որ ունենք ընդամենը 1 պետական բուժօգնության հիմնարկ, պաշտպանության նախարարության հոսպիտալը։ Մյուս բուժ հիմնարկները մասնավոր են, իսկ սեփականաշնորհել են դրանք Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչները։ Ահա այսպիսի ժառանգություն է ստացել նոր իշխանությունը։ Կոմերցիոն բժշկության համակարգը ցույց տվեց, որ աշխարհում այն ի վիճակի չէ դիմակայել կորոնավիրուսի մարտահրավերներին։ Դրա նպատակը միայն եկամուտ ստանալն է։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության իշխանության անելիքներին, այն անում է, ինչ կարող է։ Բնականաբար փորձի պակասությունը կա, չնայած նման մարտահրավերին դիմակայելու փորձ ոչ մի պետություն չունի։ Ամենակարևորն այն է, որ մարդիկ բնակչությունը աջակցեն իշխանությանը, որին իրենք են ընտրել։ Նյութի աղբյուր, Արարատ News AM։Հակացյան, Նարի Մուրացյան, Պան Գևորքյան, եթե պահսի, որ խոշոր տնտեսավորողները ապրանքները թանկացրել են համաճարակային իրավիճակից օգտվելով, ինչպես այդ հանգամանքը դիտարկելու հանձնաժողովը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, որ նշեցի, որ ընդհանրապես բոլոր խախտումների դեպքում հանձնաժողովը արձագանքում է նույն ձև, որ ուզուցամ սամավազ կարգով պատասխանատվության է ենթարկում, իսկ պատասխանության չափերը բավականին մեծ են և պատասխանությունը բավականին խիստ է, համ գերիշխող դիրքի կամ շուկայական իշխանության չարաշահման կամ մոնոպոլ դիրքի և հակամրցակցային համաձայնությունների դեպքում մինչև նախորդ տարվա ամբողջ հասույթի 10%-ը պատասխանության կարող են ենթարկվել, հակամրցակցային համաձայնության դեպքում համաձայնության եկած տնտեսվարող սուբյեկտի պաշտոնատար անձը ընդհուպ մինչև քրեական պատասխանությամբ կարող է ենթարկվել, անբարեխիշտ մրցակցության պարագայում կարող է պատասխանության ենթարկվել ամբողջ նախորդ տարվա շրջանառության կամ հասույթի 5%-ի չափով, բացարձակ թվերով դրանք բավականին մեծ կորուստներ են, որում եթե տնտեսվարող սուբյեկտները չարաշահեն իրենց գերիշխող դիրքը եւ այս ընթացքում բարձր գին սահմանեն ու դրա ավել շահույթ ստանեն, այդ շահույթը ենթակա է վերադարձման պետական բյուջե։ Իսկ արտակարգ դրության պայմաններում իրականացրած տնտեսվարող սուբյեկտները, որոնք իրավախախտում իրականացնեն, սա հանձնաժողովը հրապարակել է, որ կլինի որպես ծանրաստող հանգամանք։ Շնորհակալություն։ Նարի Մրացյան, երկրորդ հարցընթացը, պան Գևորքյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան մամուլի ասուլիսի ժամանակ հայտնեց, որ ապրանքների թանկացումները նաև պայմանավորված են արտաժույթի տատանումներով, այսօր վարչապետը նաև հայտնեց, որ դրան ամրապնդում է կայունությունը, ինչ ազդեցություն կունենա դա ապրանքների գների վրա։ Շնորհակալություն։ Այո, ապրանքների գների վրա իրապես ազդեցություն ունեն արտաժույթի, ինչ շատ տրամաբանական է, որտեղ ապրանքների մեծ մասը ներմուծվող ապրանքները ձեռք են բերվում արտասահմանից, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունից, բայց դա չի նշանակում Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերվող ապրանքները ձեռք են բերվում միայն ռուբլիով, առակը գերազանցապես խոշոր հատվածը ձեռք է բերվում դոլարով, այսինքն գերակշռ մասը ձեռք է բերվում դոլարով, և դոլարի արտաժույթի թակացումը կարող է ազդեցություն ունենալ ապրանքի գնի վրա։ Իհարկե սա ևս ամեն կոնկրետ դեպքում ստուգող փաստ է, բայց ամբողջ աշխարհում այդ մոտեցումն է, քանի որ նույն $100-ը, եթե արժեր 40,000 դրամ,
Մեկը պարագայում կարժե 53,000 կամ 52,000 դրամ, որը բնականաբար ազգում է ապրանքի գնի վրա։ Եվ արտաժույթի նվազման պարագայում բնականաբար ներմուծվող ապրանքների գները նվազում են, ինչի մասին ցույց է տալիս մեր այսօրվա ունեցած դինամիկան։ Այս ապրանքների գները, որ նվազել են, մեկ օրվա, երկ օրվա կտրվածքով մենք որ նայում ենք, սա նաև մենք ապրում ենք արտաժույթի նվազման հետ։ Լրացնեմ նաև, որ վերջերս կառավարությունը ընդունեց նիստում որոշում, որ ազգային ժողովի կողմից ընդունվելուց կամ վավերացվելուց հետո, երբ որ 600 կամ ավել անվանում ապրանքների մաքսատուրքերը կիրառվեն ավելի նվազ չափով, ԵԱՏՄ շրջանակներում այդ որ համաձայնությունը կայացվե, բնականաբար դա ևս էական ազդեցություն կունենա ապրանքների գների վրա։